Արդյոմազն 8-10 տարի է։ Մենք սկսել ենք 3-4 տարվա ընթացքում ավարտելու ցանկությամբ, բայց վստահ եղեք, որ 2015 թվականին թանգարանը ներկայանալի նոր ցուցադրությամբ և ամբողջովին պատրաստ կլինի հարյուրամյակին ներկայանալ հանրության։ Ձեռնարկների հետ կապված ասեմ, որ թե պետական հանձնաժողովի մակարդակով, թե ենթահանձնաժողովներ, այսինքն տեղերում, անկոնկրետ երկրներում, եւ վերջերս Բեյրութում ունեցանք նոր ձևաչափ, նաեւ տարածաշրջանային հավաքներ, կոնկրետ լեզվաբանական տարածաշրջանի պատասխանատուների մասնակցությամբ, այն մտավախությունները, որոնք կային, փառատվեցին, ես կարող եմ ասել, այժմ նկատվում է սկզնական այն դերևս հնից մնացած կարծրատիպային մոտեցումները, որոնք տիրապետող են, դրանք աստիճանապար իրենց տեղը զիջում են ավելի համագործակցաբար դրամադրվելու և համադրված ջանքերով աշխատելու ցանկությանը։ Սպան դեման երկու հարցումն է, մեկը բացի այս գրահրատարակությունից այլ ինչ չգիտեմ փաստեր վկայությունները ծերծեր են իրականում վերջին մեկ տարվա ինստիտուտ վերջին մեկ տարվա ընթացքում, և երկրորդ հարցը ինչ պետք է լինի, որ համայնք, որ Թուրքիան ճանաչել է ցեղասպանությունը, ենթադրենք հայտարարեց մենք ճանաչում ենք, այսինքն իրավական ընթացքը վերջին հարցից սկսեմ, իրավական ընդարձակարգ երկրորդը պետք է սահմանեմ, եթե պետությունը ընդունում է իր գործած հանցագործությունը, այստեղ չենք խոսում ներկա և անցյալ ռեժիմների մասին, դրանք տարբեր բան է, խոսքը թերկական պետության մասին է, որը անդադար գոյություն է ունեցել, պետությունները չեն փոխում, փոխում են ռեժիմները։ Մեզ ֆորմալ ներողություն, ֆորմալ զղջում հարկավոր չէ, մեզ պետք է, որպեսզի Թուրքիան առերեսվելով իր պատմության հետ, նախ և առաջ ներողություն խնդրի հայ ժողովրդից, իրագործած թրկական պետության կողմից իրագործած հանցագործության համար, և դրան պետք է անմիջապես հետևի։